Բարև ձեզ, Տավուշ հեռուստաընկերության եթերում այսօր մեր տաղավարում խոսելու ենք մի թեմայի մասին, որն առնչվում է մեզնից յուրաքանչյուրին։ Խոսքը դատաիրավական բարեփոխումների մասին է։ Դուք գիտեք, որ Հայաստանի Հանրապետությունում անկախացումից ի վեր իրականացվել են դատական, իրավական ոլորտներում տարբեր բարեփոխումներ եւ թեպետ չնայած աշխատանքներին այսօր էլ շարունակվում են բարեփոխումներն իրականացվել, որոնք ունեն մեկ ընդհանուր նպատակ, այն է դատաիրավական ոլորտի, դատաիրավական համակարգի զարգացում եւ ինչու են իրականացվում բարեփոխումները, ինչ խնդիրներ կան այս բարեփոխումների իրականացման ճանապարհին եւ ինչ արդյունքներ պիտի սպասենք բարեփոխումներից, այս եւ նմանատիպ այլ հարցերի շուրջ զրուցելու ենք իրավաբան Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակի իրավական վերլուծությունների եւ նախաձեռնությունների բաժնի համակարգող Մարիամ Անտոնյանի հետ։ Բարև ձեզ։ Կխնդրեմ ներկայացնել ամենասկզբից ներածական պատկերացումներ կազմելու համար ինչու են իրականացվում դատաիրավական բարեփոխումները, ինչ խնդիրներ կային, որ ստեղծեցին այդ նախադրյալները բարեփոխումներ իրականացնելու համար։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Դատաիրավական բարեփոխումներ իրականում արդեն տասնամյակներ շարունակ իրականացվում են։ Վերջի դատաիրավական բարեփոխումը 2022 մինչև 2021 թվականի դատաիրավական բարեփոխումների ռազմավարությունն է եւ դրանից բխող գործողությունների ծրագիրը ընդունվել է որպես 2019 եւ 2023 թվականի դատաիրավական բարեփոխումների ռազմավարության վերանայում եւ կարելի ասել, որ ներկայիս գործող ռազմավարությունը բխում դերևս 2019 թվականից հիմնական նպատակները հետևյալն էին, դա էլեկտրոնային արտադատության գործիքակազմի ներդրումն է, անցումային արտադատության գործիքակազմի մշակումը եւ ներդրումն է, ժողովրդավարական ինստիտուտների բարեփոխումն է, որը ներառում է նոր սահմանադրության ընդունումը, ինչպես նաև քրեաիրավական ոլորտի բարեփոխումներ, քաղաքացիական դատավարության բարելավումը, նաև հարկադիր կատարման հետ կապված օրենսդրության բարելավումը սնանկության ոլորտի մի շարք այլ ոլորտներ, որոնք նպատակաուղղված են դատական իշխանության արդյունավետության բարձրացմանը եւ հիմնական նախանշված է 12 նպատակներ եւ մոտ 41 ուղղություններ, որոնք կոչված են իրականացվելու մինչեւ 2026 թվականը։ Երբ ընթերցում էի իր բարեփոխումների այդ նախագիծը, միանգամից առաջին արդյունքը, որ իմ աչքերի առջև sense պատկերացում կազմեցի, այն էր հասարակության վստահության բարձրացումը։ Այսինքն մենք բարեփոխումների շրջանակում ինչ արդյունքների ենք ցանկանում հասնել, որ չկան կամ թերի են, որ ցանկանում ենք հենց բարեփոխումների միջոցով իրականացնել։ Հանրային վստահության բարձրացման խնդիրը մշտապես եղել է ոչ միայն այս ռազմավարության եւ դրանից բխող գործողությունների ծրագրում, այլ մշտապես այդ խնդիրը մատնանշվել է տարբեր ժամանակահատվածներում, նաև վկայում են միջազգային կազմակերպությունների կողմից արված հարցումները, որ բնակչության մոտ 53%-ը վերջին տվյալներով 2024 թվականի դժգոհ է դատական իշխանությունից եւ միայն 10%-ն է, որ լիովին բավարարված է դատական համակարգից։ Եվ ըստ այդմ էլ խնդիրը առաջանում հանրության վստահությունը դատական իշխանության նկատմամբ բարձրացնելը եւ նաև ընդհանուր անկախության հետ կապված խնդիրների լուծումը նույնպես առկա է ընդհանուր արդյունավետությունը, որովհետև ինչպես գիտենք, առկա է նաև ողջամիտ ժամկետներում գործերի քննության խնդիրը, որը հիմնական այսպես խնդիրների մեխն է հանդիսանում դատաիրավական բարեփոխումներում եւ մի շարք միջազգային կազմակերպություններ նույնպես մատնանշում են այդ խնդիրը, որ Հայաստանում բավականին շատ կան անավարտ գործեր, օրինակ, եթե վերցնենք 2023-24 թվականների նույն քրեական գործերի շրջանակներում մեկ դատավորի հաշվով գալիս է մոտ 180 գործ, իսկ եթե նայենք 2022 թվականի տվյալները, դա եղել է մոտ կեսը, այսինքն կեսից ավելի շատացել են գործերի թիվը։ Նույնը վերաբերվում է նաև վարչական գործերի հետ կապված, այս պահին մոտ մեկ դատավորի հաշվով գալիս է 1700 վարչական գործ, որը օբյեկտիվորեն անհնար է, որպեսզի մեկ դատավորը մեկ տարվա ընթացքում հասցնի քննի տվյալ գործերը ողջամիտ ժամկետներում։ Այսինքն, եթե մեկ դատավորին բաժին է հասնում 1700 դատական գործ մեկ տարվա ընթացքում, բարեփոխումների արդյունքում
այդ թիվը նվազելու եւ ինչ թվի սպասենք, եթե արդեն կարող ենք պատկերացում կազմել։ Դատայերավական բարեփոխումների ռազմավարությամբ ընդհանուր սահմանում է այդ նպատակը, որ պետք է բարձրացվի դատական համակարգի արդյունավետությունը, որը ենթադրում է, որ պետք է գործերը քննվեն ողջամիտ ժամկետներում։ Բայց այս պահին բավականին շատ խնդիրներ եւ խոչընդոտներ կան, նույն էլեկտրոնային արտադատության հետ կապված ներկապային քրեական վարույթներով էլեկտրոնային մոդուլը դեռ ներդրված չէ, ինչպես գիտեք, այս պահին միայն գործում է քաղաքացիական գործերով էլեկտրոնային մոդուլը Armlex համակարգը, այսինքն հնարավորություն է տալիս քաղաքացիներին էլեկտրոնային եղանակով դիմելու դատարան, որը ինչ-որ չափով նաև հեշտացնում է եւ հասանելի է դարձնում դատարան դիմելը։ Բայց այստեղ էլ նույնպես մենք ունենք խնդիրներ էլեկտրոնային արտադատության հետ կապված, մասնավորապես հրապարակայնության հետ, որովհետեւ այն գործերը, որոնք քննվում են էլեկտրոնային արտադատության համակարգի միջոցով Armlex-ով, դրանք չեն արտացոլվում Datalex համակարգում եւ ստացվում է, որ հանրությունը ինքը հնարավորություն չի ունենում տեղեկանալու, թե ինչպիսի գործեր են քննվում, եթե դրանք քննվում են էլեկտրոնային համակարգի սահմաններում, շրջանակներում։ Վարչական գործերով նույնպես մոդուլը դեռ ներդրված չի, սնանկության գործերով դեռևս ներդրված չի, չնայած որ դատայերավական ռազմավարությամբ սահմանված ժամկետներում արդեն պետք է ներդրված դրանք լինեին։ Արտադատության նախարարությունը հիմնավորում է, որ կան տեխնիկական խնդիրներ մոդուլների գործարկման հետ կապված, բայց ամեն դեպքում արդեն հասնում ենք ավարտին ռազմավարության, բայց դեռևս էլեկտրոնային արտադատության մասով շատ քիչ փոքր բաղադրիչներն են իրականացված։ Շատ բարի, շնորհակալ եմ ձեր բարձրաբանումների համար եւ քանի որ դուք նաեւ որպես իրավաբան, որպես նաեւ այս բարեփոխումներին հետևող քաղաքացի, կարող եք ասել, թե ինչ խնդիրներ են առաջացել եւ արդյոք դուք պատկերացում ունեք, որ 2026 թվականին մենք իսկապես կունենանք բարեփոխված դատական համակարգ եւ այն արդյունքները, այն նպատակները, որ սահմանվել է, իրականության մեջ մենք կտեսնենք արտասվորանքը པարզ կլինի յուրաքանչյուրիս։ Հիմնական խնդիրը թե դատայերավական բարեփոխումների ռազմավարության, թե այլ ռազմավարական փաստաթղթերի դա պատշաճ մշտադիտարկում չիրականացնելն է եւ այստեղ էլ այսպիսի խնդիր կա, որ թեև սահմանված է, որ պետք է գործի համակարգող խորհուրդը, որ վերահսկողություն է իրականացնում գործողությունների կատարման, ինչպես նաեւ աշխատանքային խումբ պետք է ստեղծվեր, բայց փաստացի խորհուրդը եւ աշխատանքային խումբը չեն գործում եւ վերահսկողություն չի իրականացում գործողությունների կատարման ընթացքին եւ ստացվում է, որ որոշ խնդիրներ, խոչընդոտներ, որոնք հայտնաբերվում են, դրանք հայտնաբերվում են բավականին ավելի ուշ, քան ինքնին այդ կատարման ընթացքն է իրականացում գործողությունների, հետեւաբար մշտապես նաեւ քաղաքասարակության կողմից մատնանշվել է արդյունավետ մշտադիտարկման մեխանիզմների ներդրումը հենց ի սկզբանե, որովհետեւ խնդիր կա նաեւ գնահատման հետ կապված, որովհետեւ արդեն 26-ից հետո պետք է մշակվի նոր ռազմավարությունը, բայց մենք չունենք ամփոփ գնահատում տվյալ ռազմավարության եւ դրանից բխող գործողությունների ծրագրի։ Ինչպես նշեցի, էլեկտրոնային արտադատության հետ կապված խնդիրներ կա, որ մի շարք էլեկտրոնային մոդուլներ դեռևս ներդրված չեն։ Անցումային արտադատության հետ կապված դեռևս կհիշեք, որ 2018 թվականին հռչակված էր, որ պետք է իրականացվի անցումային արտադատությունը, բայց դեռևս հանձնաժողովը ստեղծված չի։ Խնդրահարույց է նաև հանրային խորհրդի կազմում հանձնաժողովի ստեղծումը։ Ինչպես գիտեք, փորձագետներ, անհատ փորձագետները քաղաքասարակությունը պահանջում են, որպեսզի անկախ մարմնի ենթակայության ներքո լինի տվյալ գործերի քննությունը, այս պահին դա լիազորված է հանրային խորհրդին, որը բավականին խնդրահարույց է, արդյոք մենք կունենանք անցումային արտադատությունը, արդյոք այդ ճշմարտությունը կպարզվի, թե ինչ է եղել, գիտենք ընտրական կեղծիքների հետ կապված, սեփականությունների այդ կապված խնդիրները, բավականին շատ ուրիշ այլ խնդիրներ կան, նույն դատարանների ծանրաբեռնվածությունը թեթևացնելու։ Դրական զարգացումներ էլ ունենք, օրինակ նույն քաղաքացիական գործերով, որոշ գործերը հանձնվել են գումարի բռնագանձման պահանջով հանձնվել են նոտարներին եւ մոտավորապես կեսից ավել թոթափվել են քաղաքացիական դատարանները գործերի քննությունից։ Օրինակ մոտավորապես հիմա 1000 գործ է գալիս մեկ դատավորի հաշվով, իսկ մինչ այդ եղել է մոտ 2.5
գործեր։ Այսինքն դա բավականին լավ ցուցանիշ է, բայց պետք է նաև հասկանալ, որ էլի 1000 գործը դա բավականին շատ է մեկ դատավորի համար։ Տեսեք, դատաիրավական բարեփոխումների ցես բարձրաբանման մասով Տավուշ հեռուստաընկերության հաղորդումների շրջանակում մենք մի քանի հաղորդումներ ենք ունեցել եւ որոնք նաև կարող են դիտել այս թողարկման մեկնաբանությունների բաժնում, նաև այցելելով tavushmedia.am կայք եւ քաղաքացիները հաճախ հարցնում են, թե որն է դատաիրավական բարեփոխումների բուն էությունը, հա, այսինքն ինչ շոշափելի արդյունքներ են լինելու, որ մենք հասարակ քաղաքացիները իրենց կյանքում պիտի զգան։ Դատական գործերն են լինելու ավելի արագ եւ ավելի թափանցիկ, ինչպես են լինելու այդ արդյունքները շոշափելի, որ քաղաքացին կարող է իր կյանքում տեսնել, զգալ։ Նայեք, դեռևս վաղ է ասել, որ որևէ շոշափելի արդյունք կլինի այս դատաիրավական բարեփոխումների ռազմավարության կատարման դեպքում, որովհետև ինչպես ասացի, գործողությունների զգալի մասը կատարված չեն եւ պետք է դեռևս նաեւ ժամանակ եւ ռեսուրս դրա համար, որ այդ գործողությունները կատարվեն եւ նաեւ որոշակի փոփոխություններ լինեն։ Նաեւ քանի որ չկա այդ մշտադիտարկման մեխանիզմը, ինքը կարծես sense անորոշ իրավիճակում է գտնվում, այսինքն արդյունքները կարող առանձին գործողությունների մասով մենք տեսնում ենք որոշակի ինչ-որ օրինագծեր են մշակվել, մոդուլներ են մշակվել, բայց քանի որ ընդհանուր գնահատում ազդեցության գնահատումը չկա, հենց քաղաքացիների իրավունքների վրա, դա բավականին դժվար է ասել, թե ինչպիսի փոփոխություններ կլինեն։ Ես ձեզ ասեմ նաև ավելին, որ նաև դատավորների կողմից այդ հարցը բարձրաձայնում, թե նաև նրանք են ասում, որ չեն տեսնում այն արդյունքը դատաիրավական բարեփոխումների, չնայած որ հենց դատավորների վրա դա պետք է հենց առաջինը իրանց վրա այդ ազդեցությունը ունենա։ Մենք նաև հարցազրույցներ էինք իրականացնել դատավորների հետ եւ այդ հարցադրումների շրջանակներում բարձեցինք, որ իրականում շատ դանդաղ են գնում բարեփոխումները։ Եկեք պատկերացնենք, որ 2026 թվականն է, դատաիրավական բարեփոխումները ամբողջությամբ իրականացվել են, Հայաստանի Հանրապետության քաղաքացին ինչ հնարավորություններ է ստանալու այս բարեփոխումների արդյունքում։ Իրականում շատ դժվար է խոսել հնարավորությունների մասին, քանի որ դատաիրավական բարեփոխումների ռազմավարություն դեռևս չի հասել այն նպատակներին, որոնք նախանշված են եղել, բայց կարող եմ ասել, որ եթե այս նույն ձևաչափով շարունակվի, այսինքն հետագայում նաև այն խնդիրները հաշվի առնեն, որոնք ներկայումս առկա են բարեփոխումների իրականացման ընթացքում, հնարավորություն կլինի նույն էլեկտրոնային արտադատությունը ավելի մատչելի եւ հասանելի դարձնել քաղաքացիների համար։ Անցումային արտադատության հետ կապված, եթե գործիքակազմը ներդրվի, հանձնաժողովը ստեղծվի, չնայած նույնպես էլի ժամանակատար է ինքը եւ ռեսուրսները պահանջում եւ կախված է նաեւ թե ովքեր են ներգրաված լինելու տվյալ հանձնաժողովում, բավականին սպասված արդյունքներ են իրենք լինելու բնակչության համար։ Չնայած նաեւ այլընտրանքային մեխանիզմների վեճերի լուծման հետ կապված մեխանիզմներ նույնպես նախատեսված են, որը նաեւ հնարավորություն կտա ավելի արագացված ձևաչափով քննել վեճը, ինչպես նաև մի շարք այլ ոլորտներ նույնպես կան, բայց հիմնականում դա ողջամիտ ժամկետների հետ կապված խնդիրներն են, որ բավականին դժվար է եւ պետք է համակարգային մոտեցում լինի տվյալ խնդրի լուծման, այսինքն չեն կարող ասել, որ 1 տարուց հետո քաղաքացիները այդ հնարավորությունները ունենալու են, որ գործերը օրինակ ավելի արագ են քննվելու։ Մենք խոսեցինք այն խնդիրների, նախադրյալների մասին, որոնք տեղիք են տվել նոր բարեփոխումների իրականացնելու եւ հետաքրքիր է թե ինչ խնդիրներ կան, որ չի լուծում ներկայիս ռազմավարությունը։ Շատ կարևոր է ունենալ ամփոփ տվյալներ դատարանների գործունեության վերաբերյալ աշխատանքի կատարողական այսպես կոչված ներկա պահին հավաքագրում է վիճակագրական տվյալներ առանձին դատարաններից ու հետագայում նաև դա ներկայացվում է համապատասխան դատական իշխանության պաշտոնական կայքում, բայց որոշ վիճակագրական տվյալներ, որոնք կարևոր են հենց ողջամիտ ժամկետների քննության հարցում, մասնավորապես գործերի տևողությունը, դրա վերաբերյալ վիճակագրություն տվյալներ չեն հավաքագրում, չնայած որ օրենսդրությամբ սահմանված է պարտադիր պահանջ վիճակագրություն վարելը հենց տևողության հետ կապված։ Նաև առանձին դատարանների գործունեության արդյունավետության գնահատում չի իրականացվում։ Եթե մենք նայենք համեմատական անցկացնենք եվրոպական երկրների հետ,
բավականին շատ եվրոպական երկրներ արդեն անցում են կատարում որակական գնահատումների եւ շատ կարեւոր է որ նոր ռազմավարության մշակման ժամանակ նախատեսվի որ առանձին դատարանների արդյունավետության գնահատում իրականացվի հաշվի առնելով անավարտ գործերի թիվը, ընդհանուր գործերի տևողությունը, նշանակված նիստերը, հետաձգված նիստերը, հա, բոլոր այն գործոնները, որոնք կարող են ազդեցություն ունենալ դատարանների գործունեության վրա Նշեմ նաև այլ խնդիր դա դատարանի աշխատակազմի հետ կապված, որը եթե մենք համեմատենք 2019-23 թվականի ռազմավարությամբ հստակ նշված էր այդ խնդիրը դատավորի աշխատակազմի ավելացման հետ կապված խնդիրը ներկա ռազմավարությունը տվյալ խնդիր որպես այդպեսին չի մատնանշում, բայց հենց դատավորները այդպիսի խնդիր արձանագրում են, որ խնդիր կա համալրման հետ կապված հաստիկների դատավորի օգնականի գործավարի եւ բնականաբար եթե տվյալ հաստիկները թափուր են մնում դա լրացուցիչ ծանրաբեռնվածություն առաջացնում նաև դատավորի վրա հաջորդ կարևոր խնդիրն է դա գործերի բաշխումը հաշվի առնելով դատավորի ծանրաբեռնվածությունը ներկա պահին ներդրված է միայն իրավական բարդության գնահատման հիման վրա գործերի բաշխումը որը վերջերս է ներդրվել սակայն գործերի փաստացի բարդությունը հաշվի չի առնվում նաև ընթացիկ դատավորի ծանրաբեռնվածությունը, թե նաև երբ որ ինքը դատական գործն է քնում, նաև դատական գործերի քննման հետ չկապված այլ աշխատանքների կատարում, օրինակ եթե նա մասնակցում է վերապատրաստումների կամ գիտաժողովների եւ միջազգային փորձը նշում է, որ անհրաժեշտ է դնել մշակել գործերի կշռման մեթոդաբանությունը, ինչ է դա ենթադրում, երբ որ դատարանում կա համակարգ, որը ցույց է տալիս, թե տվյալ գործերի համար քանի աշխատաժամանակ է անհրաժեշտ, ու ըստ դրա հաշվարկվում է նաև քանի դատավոր է։ Քանի որ շատ է արծացվել, թե դատավորների թվի խնդիր կա ու հստակ նաև մեթոդաբանություն չկա, թե որ դատարանում քանի դատավոր պետք է լինի, տվյալ մեթոդաբանությունը գործերի կշռման գործիքակազմը հնարավորություն կտա յուրաքանչյուր դատավորում հաշվարկել, թե քանի դատավոր է անհրաժեշտ, օպտիմալ թիվը, որպեսզի քննվեն տվյալ գործերը Սրանք շատ կարևոր մեխանիզմներ են հետագայում ավելի արդյունավետ դատական համակարգ ունենալու համար։ Այսինքն այս մեխանիզմները նաև վերցված են միջազգային փորձից։ Միջազգային փորձի ուսումնասիրության արդյունքում է առաջարկվել այս մեխանիզմները, բայց դրանք դեռևս ընդունված չեն, այսինքն նախարարությունը դեռևս այդ մոտեցումը չի քննարկել, բայց երբ որ մենք դա նայում ենք միջազգային փորձը, նայում ենք նաև արտադրության արդյունավետության եվրոպական հանձնաժողովը, որը ամեն տարի գնահատում է իրականացնում ու իրականացնում է հենց որակական գնահատական ու նշեմ, որ վերջերս նաև 2022 թվականի վերջի զեկույցում գործերի կուտակման հետ կապված առանձին նշել է Հայաստանի դեպքը եւ արտադրության արդյունավետության եվրոպական հանձնաժողովը հենց իրականացնում է դատարանների արդյունավետության գնահատումը, որը մենք առանձին որպես պետություն մեր դատական համակարգի գնահատում չենք իրականացնում։ Նաև հավելեմ, որ եվրոպական դատարանում կոնվենցիոն իրավունքների մոտ 37%-ը կազմում արդարադատականության իրավունքի խախտումները, որից ամբողջ մոտ 9.5-ը կազմում է ողջամիտ ժամկետներում գործերի քննության իրավունքի խախտում, սա նույնպես ցուցանիշ է, որ դեռևս այդ բարեփոխումները արդյունավետ չեն իրականացում եւ պետք է ավելի ուժեղացնել թե մեխանիզմները, թե նաև այլ խնդիրները մատնանշել, որոնք հենց կօգնեն որպեսզի մենք խուսափենք այլ նոր գործերի հասնելը թերամուխների եվրոպական դատարան։ Այո, այսինքն իրականացվում են բարեփոխումներ, բայց ցուցանիշները նույնն են մնում, նույնիսկ ավելի են բացասական դառնում, այո։ Ցուցանիշները իրականում հենց մարդու իրավունքների եվրոպական դատարանում հավելանում են այդ գործերը արդարադատականության իրավունքների խախտման եւ զգալի առաջընթաց հենց իրավունքների խախտման տեսանկյունից դատերևական բարեփոխումները փաստացի չեն բերում, կարելի է այսպես եզրակացնել։ Բայց որոշ պետք է արդարացիորեն արձանագրել, որ դրական որոշակի քայլեր կան, որոշակի գործողություններ իրականացում են, բարեփոխումներ իրականացում են, բայց փաստացի արդարադատականության իրավունքը շարունակում է խախտված մնալ։ Շնորհակալություն ձեր պարզաբանումների համար եւ եթե ամփոփենք մեր զրույցը, քաղաքացու դերը
Որն է այս պարագայում բարեփոխումների իրականացման ճանապարհին, ինչ դեր ունի քաղաքացին եւ ինչպես կարող է մասնակցել բարեփոխումներին, ինչպես կարող է ներգրավել, որոնք են այդ ուղիները։ Ցավոք սրտի ռազմավարությունը այդ հնարավորությունը գրեթե չի տալիս քաղաքացիներին մասնակցելու դատայրավական բարեփոխումների կատարման ընթացքին, բացառությամբ կա e-draft համակարգ, որտեղ տեղադրվում են իրավական ակտերի նախագծերը եւ քաղաքացիները կարող են մասնակցել առանձին ոլորտային քննարկումներ քաղաքացիների հետ ռազմավարության շրջանակներում չեն իրականացվում եւ սա հենց ռազմավարության թույլ կողմերից է, որ շատ հաճախ բնակչությունը տեղյակ չի, թե ինչ փոփոխություններ են իրականացում, արդյոք դրանք դրական թե բացասական ազդեցություն են ունենալու, շատ կարևոր է նաեւ որ բնակիչները հետևողական լինեն այն փոփոխություններին, տեղեկացված լինեն, իրազեկ լինեն, ինչպիսի փոփոխություններ են իրականացում եւ նաեւ պահանջեն, որպեսզի տվյալ բարեփոխումները արագացված իրականացվեն։ Շնորհակալություն զրույցի համար, հարգելի հեռուստադիտողներ, ով տեղեկացված է իր իրավունքներին, նա էլ կարող է պաշտպանել իր իրավունքներին, տեր կանգնել իր իրավունքներին, այնպես որ եղեք ներգրաված, եղեք իրազեկ ձեր իրավունքների մասին եւ մասնակցեք դատաիրավական բարեփոխումներին։ Շնորհակալություն զրույցի համար, դարձյալ կհանդիպենք, ցտեսություն։